Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկը հաստատել է 150 միլիոն եվրոյի վարկային փաթեթ Ամերիաբանկի համար։ Սա Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկի կողմից Հայաստանի մասնավոր հատվածում երբևէ իրականացված ամենախոշոր գործարքն է։ We'll see. We'll see. Վարկը, որը տրամադրվում է երկու փուլով՝ 100 միլիոն եվրո և ևս 50 միլիոն եվրո տրանշերով, Ամերիաբանկին հնարավորություն կտա ֆինանսավորել միկրո, փոքր և միջին ձեռնարկություններին, հատկապես ուշադրություն դարձնելով մարզերի հաճախորդներին և նոր վարկառուներին։ Սա մեր բազմամյա գործընկերոջ՝ ՎԶԵԲ-ի հետ գրանցած ևս մեկ նշանակալի համատեղ ձեռքբերում է, և ուրախ եմ, որ կնքում ենք այս գործարքը, որը թույլ կտա աջակցել հայկական ընկերություններին, բավարարելով նրանց ֆինանսավորման կարիքները, ինչպես նաև ընդլայնել մեր բանկի կողմից ֆինանսավորվող կանաչ ծրագրերի քանակը։ Այս նախաձեռնությունը նաև կաջակցի Հայաստանի կանաչ տնտեսության անցմանը, քանի որ Ամերիաբանկը հանձնառու է միջոցների առնվազն 40%-ն ուղղել կանաչ ներդրումներին, բարձրացնելով ռեսուրսների արդյունավետությունը և վերականգնվող էներգիայի արտադրությունը։ 150 միլիոն եվրոյի չափով ՎԶԵԲ-ի այս գործարքն Ամերիաբանկի հետ կնքված ամենախոշոր գործարքն է և ՎԶԵԲ-ի մինչ այժմ Հայաստանում կնքված թերևս ամենախոշոր գործարքը։ ՎԶԵԲ-ը և Ամերիաբանկը համագործակցում են արդեն 15 տարուց ավելի։ Մենք նաև 10% բաժնեմաս ունենք Ամերիաբանկում և ակտիվորեն համագործակցում ենք առևտրի ֆինանսավորման ոլորտում։ Այս գործարքը նշանակալի ձեռքբերում է նաև իր չափի տեսանկյունից՝ 150 միլիոն եվրո, որը կտրամադրվի երկու փուլով։ Հատկապես կարևոր է կանաչ ֆինանսավորման սահմանաչափը՝ 60 միլիոն եվրո, որը կուղղվի կանաչ ներդրումների իրականացմանը։ Նշված ներդրումները թույլ կտան աջակցել Երևանում, ինչպես նաև Երևանից դուրս շրջաններում գործող հայկական միկրո, փոքր և միջին ձեռնարկություններին, օգնելով նրանց դառնալ ավելի դիմացկուն ու ավելի անկախ և ավելի արդյունավետ օգտագործել ռեսուրսները։ Գործարքը համահունչ է Վերակառուցման և զարգացման եվրոպական բանկի՝ Հայաստանի համար որդեգրած ֆինանսական ոլորտի ռազմավարությանը, ինչպես նաև կանաչ տնտեսության անցման մոտեցմանը և գենդերային հավասարության խթանման ռազմավարությանը։ Սա միայն վարկային պայմանագիր չէ, այն վերահաստատումն է ՎԶԵԲ-ի և Ամերիաբանկի միջև երկարամյա, խորը, ընդգրկուն և բովանդակալից համագործակցության, ի շահ մեր հաճախորդների բիզնեսի զարգացման և ի նպաստ մեր երկրի բարօրության։ Ամերիաբանկը Հայաստանի տնտեսության ամենախոշոր վարկատուն է։ Իր թվային լուծումների և մեծ քաղաքներում ու երկրի ամենախիտ բնակեցված շրջաններում գտնվող 26 մասնաճյուղերի շնորհիվ Ամերիաբանկը հնարավորություն ունի ֆինանսավորել մասնավոր հատվածի ընկերությունների լայն շրջանակ։